Արտաքին էական գործոնը հայ-ադրբեջանական հարաբերություններն են եւ մենք արդեն տեսնում ենք, որ իշխանությունը դա շանտաժի գործոն է դարձնում այն առումով, որ եթե մեզ չընտրեք, չի լինելու խաղաղություն։ Հիշում եք մի ժամանակ Փաշինյանը հայտարարում էր հեղափոխության ժամանակ, եթե ես չլինեմ վարչապետ, Հայաստանը չի ունենալու վարչապետ։ Հիմա սա հերթական շանտաժն է, որ եթե ես չլինեմ, ես չվերընտրվեմ, լինելու է պատերազմ, բայց սա սուտ է, մանիպուլյացիա է եւ շանտաժ է, որովհետեւ Հայաստանում չկա որևէ քաղաքական ուժ ընտրություններին առաջադրվելու հայտ ներկայացրած, հայտ չներկայացրած, չկա այդպիսի ուժ, որը պատերազմի կոչ է անում եւ որը ասում է, որ մենք չենք կարգավորելու հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ասում է պետք է Արցախը վերադարձնել կամ վերադառնալ Արցախ։ Ես կարծում եմ վերադառնալ Արցախ դա այլ հարց է։ Արցախը վերադարձնել իհարկե դա հերթական սուտն է լինելու, ինչպես փորձեցին 2021-ին օգտագործնել նախկին իշխանությունները եւ ստանալ մանդատներ, բայց արդեն դա չի աշխատելու։ Իսկ արցախցիներին վերադարձնելը դա այլ հարց է եւ այո, դա պետք է լինի օրակարգում։ Ինչու Ադրբեջանը կարող է ադրբեջանցիներին վերադարձնել Հայաստան, մենք չվերադարձնենք արցախցիներին։ Արցախ։ Այս հարցը պետք է միշտ օրակարգում թողնել, որովհետև Ադրբեջանը մեր առջև բացել է լիքը հարցեր, իսկ մենք գնալով փակում ենք բոլոր հարցերը։ Այսինքն դիվանագիտական սեղանի վրա մենք կռիվ տալու, հակազդելու որևէ հարց չենք թողնում, եւ սա խնդիր է։